26-62% զեղչ հազարանուն ապրանքի համար մինչև հուլիսի 16։ Այսպես արդեն գտնվում ենք Մոլդովայի մայրաքաղաք Քիշնևում։ Հայաստանի ղեկավարի օթանավը քիչ առաջ վայրեջ կատարեց Մոլդովայի մայրաքաղաք Քիշնևի միջազգային օթանավակայանում, իհարկե նախատեսված էր պաշտոնական արարողություն, օթանավնի մոտ Փաշինյանին դիմավորեց Ուկրաինայում եւ համատեղությամբ նաեւ Մոլդովայում Հայաստանի Հանրապետության արտակարգ եւ լիազոր դեսպան Վլադիմիր Կարապետյանը։ Հիշեցնեմ, որ Նիկոլ Փաշինյանը տիկնոջ հետ մայիսի 31-ից հունիսի 2-ն աշխատանքային այցով գտնվելու է Մոլդովայի Հանրապետությունում, Քիշնևում, ինչպես արդեն հայտնի է բոլորիդ, նախատեսված է նաեւ Հայաստանի Հանրապետության վարչապետի, Ֆրանսիայի նախագահի, Գերմանիայի կանսլերի, Եվրոպայի խորհրդի նախագահի եւ Ադրբեջանի նախագահի հնգակողմ հանդիպումը։ Առաջին օրվա օրակարգում ընդգրկված է Փաշինյանի եւ տիկնոջ այցելությունը Մոլդովայի Հանրապետության պալատ, որտեղ նրանց կդիմավորի Մոլդովայի նախագահ Մայա Սանդուն։ Այստեղ նախատեսված է հյուրընկալված երկրների ղեկավարների հյուրասիրություն եւ մոլդովական գինեգործների արտադրանքի ներկայացում, երեկոյան 47 երկրների ղեկավարներ, իսկ ավելի ուշ արդեն այսօր բոլոր երկրների ղեկավարները, որոնք արդեն գտնվում են Մոլդովայում, կունկնդրեն դասական համերգ, իսկ արդեն համերգի ավարտին նախատեսվում է ընդունելություն Մոլդովայի նախագահ Մայա Սանդուի անունից, պաշտոնական առաջին օրը Մոլդովայում այսքանով կավարտվի։ Ինչու պաշտոնական, որովհետև ոչ պաշտոնական հանդիպումների մասով մեզ ոչինչ հայտնի չէ, այլ հանդիպումներ ըստ էության գոնե թե մեզ համար, մամուլի համար բաց չեն։ Պատվիրակության կազմում են գտնվում, սա էլ նշենք, ինքը Փաշինյանը, Անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը, արտգործնախարար Շահարատ Միրզոյանը, հատուկ հանձնարարություններով դեսպան Էդմոն Մարուկյանը։ Արդեն հունիսի 1-ին, այն է վաղը, մեկնարկում է պաշտոնական հանդիպումների շարքը։ Նախ Փաշինյանը հանդիպելու է Սլովենիայի վարչապետ Ռոբերտ Գոլոբի հետ, ոչ ավելքան 20 րոպեն զրուցելու ապա նույնքան էլ Լատվիայի վարչապետի հետ, հետո արդեն ժամը 12-ին մեկնարկելու է Եվրոպական քաղաքական համայնքի միջոցառման պաշտոնական մեկնարկի արարողությունը, իսկ արդեն 15:30-ին տեղի կունենա նախապես արդեն հայտարարված հնգակողմ Փաշինյան Միշել Ալիև Մակրոն Շոլց հանդիպումը։ Արարողակարգով նախատեսված է այս հանդիպմանը տրամադրել ընդամենը 1.5 ժամ, սա խոսում է այն մասին, որ որևէ լուրջ առանցքային անկյունաքարային բեկումնային բան տեղի չի ունենալու, եթե հնգակողմ հանդիպումը ընդամենը 1.5 ժամ է տևելու։ Այդ ինքնին, բացի այս, հնգակողմ հանդիպումը որևէ էական օգտակարություն չի կանխագուշակում, օրինակ նախատեսված հանդիպումները Լատվիայի, Սլովենիայի, Անդորայի ու Կիպրոսի ղեկավարների հետ, ինքնին խոսում են այն մասին, որ կամ մեր նկատմամբ մասնակից մյուս երկրների շուրջ, այն էլ որևէ հետաքրքրություն չկա, կամ մենք չենք ցուցաբերել որևէ հետաքրքրություններ այդ երկրների նկատմամբ, դրա համար հանդիպումները սահմանափակվում են ըստ շուրջ 5 տասնյակ երկրների շրջանակում միայն նշածած երկրների ղեկավարների հետ։ Միջև Մոլդովա հասնել է Հայաստանի Հանրապետության վարչապետը հայտարարել, որ ժողովրդավարությունը շարունակում է լինել Հայաստանի բրենդը, նա ասաց, թե Հայաստանի Հանրապետությունում ժողովրդավարության բացակայությունը ծառայել է գործիք, որպեսզի ժողովուրդը չիմանա ճշմարտությունը Ղարաբաղի հարցի մասին եւ ընդամենը մի քանի հոգի է տեղյակ եղել բանակցությունների ընթացքից, այն էլ փորձագետների մակարդակով։ Ինչու եմ սա նշում, որովհետև այստեղ հենց Մոլդովայում քննարկվելու է հենց Լեռնային Ղարաբաղի հակամարտության հարցը։ Փաշինյանի այս խոսքից հետո կստեղծվի տպավորություն, թե իբրև հիմա ժողովուրդն ամեն ինչից տեղյակ է, սակայն հաշվի առնելով իշխանություն, ժողովուրդ, կառավարություն, քաղաքացի ռազմավարական կոմունիկացիայի բացակայության հանգամանքը, միայն պատրանք է, թե ժողովուրդը գիտի, թե ինչ է բանակցվում Արցախի մասով, այդ թվում նաև այս հնգակող հանդիպմանը, որ տեղի կունենա վաղը։ Օրինակ, ժողովրդին տարբեր քաղաքական թիմեր, լինի իշխանական թե ընդդիմադիր, հրամցնում են ու այն հասարակության բանակցությունների վերաբերյալ բացառապես իրենց հարմար ու պետական մանրամասները, որոնք չեն կարող արտացոլել իրերի իրական դասավորվածությունը եւ իհարկե չեն վնասի իրենց։ Չկա համապարփակ ամբողջական տեղեկատվություն, կան հատվածական աղճատված տեղեկություններ, թե որ փուլում ով ու ինչ է խոսել Ալիև ավակի ու ուրեմն կրծերի հետ։ Մենք փորձելու ենք վաղ ամբողջ օրվա ընթացքում հետևել իրադարձություններին, ինչպես նշեցի 15:30-ին տեղի կունենա հանգակողմ հանդիպումը, դրա արդյունքների մասին հնդհացս արդեն հանդիպման ժամանակ կփորձենք ձեզ տեղեկացնել։ Մենք աշխատելու ենք այստեղ 24-ժամյա ռեժիմով, նաև կարճ-կարճ ճոլովակներով ձեզ անդադար տեղյակ պահելու, թե ինչ է կատարվում
տեղում, ուրեմ եվրոպական քաղաքական համայնքի զգագաթաժողովի շրջանակներում, այսօր ցավալիորեն ուղիղ եթերային ֆորմատով, որ ֆորմատով ակնկալում եք եւ տեսում եք ամենօր 20:00-ին լրատվական վերլուծականի մասով չի լինի, ցավոք սրտի, որտեւ մենք այդ հնարավորությունը դեռևս չունենք, ես նշեմ պարզապես, որ միջոցառմանը մասնակից երկրների քանակը այնքան շատ է, որ դրան տասնապատկվել է լրագրողների քանակը, մեզ փոխանցեցին, որ տեղում շուրջ 700 լրագրող է աշխատելու, այսինքն պրեսենտրը, որը ապահովելու է լրատվությունը Մոլդովայի մայրաքաղաք Քիշնևից, սպասարկելու է 700 ուրեմն լրագրողի, հուսանք, որ ժամանակին եւ համապարփակ ամբողջական տեղեկատվություն կարողանանք հասցնել փոխանցել ձեզ։ Այս ժամի համար այսքանը, այլ մանրամասներով կփորձենք տեղեկացնել նաեւ ձեզ ավելի ուշ եւ ժամը հստեցյալ դա այդքան էլ էական չէ։ Շնորհակալություն եմ հայտնում, որ մեզ հետևում եք։ Ես Դավիթ Գրիգորյանն եմ, Մոլդովայի մայրաքաղաք Քիշնևից, հատուկ առաջին լրատվականի համար։ Մենացեք մեր եթերում։